Նախկին ծանր մարդիկ մելին է Դալուզանը, ով այժմ ծառափոխվել է և կարճ նրան ասում են մել, բնակվում է Ամստերդամում։ Ծառափոխությունից հետո նա վերջերս պարտային իր կարիերային։ Կառավարությունը անգամ որոշել էր նրա մասին ֆիլմ նկարել։ Այդ որոշումը մեծ աղմուկ բարձրացրեց հասարակության շրջանում։ Ինչևէ, ֆիլմի բյուջեին տրամադրեցին մոտ 2 միլիոն դրամ։ Շատ նորմալ, դեղից հետո էր տալ տուն, բերել, որ ինչի թե ասես կուշանաս, ինչի ուշկու կաս տուն կսեք է կնասել է միրան տուն տանել, բայն շատ նորմալ էր։